の信仰をなたは賛美行か今さらに聖帝を打つイエスカーハカルカーシッチェンハイトンがゾーチャムトレンゴールリムテンイストメッカスカツカーラチャンゴジャンシュタンレシタイエカラズケラウセカレクセネリカランケジャンケテゾーチャムイカスカツイムタアラチャサヘテババリエスアーザナグメゴクリアカンダータオルサンウェスベクロドゥチュネクマリアザウセウムコンクレタタバラカンプルムօրենքով նախատեսված կոնկրետ դատավարական գործողության կատարումը հետաձգել եւ դրա փոխարեն անդրադառնալ Արուսա Կարեսյանի կալանքի ժամկետի երկարաձգման հասին կրկնում եմ այն պայմաններում երբ որ այդ կալանքի ժամկետի լրանալու դեռևս 11 օր կա իսկ ով է ասում որ հաջորդիվ 11 օրերի ընթացքում մենք զրկված ենք ընդհանրացը քննարկելու հնարավորությունից կա որևէ խոչընդոտ առավելևս անհաղթահարելի ուժ, որով խոչընդոտում է կամ անհնարին է դարձնում հաջորդիվ 11 կամ 10 օրերի ընթացքում այդ հարցի քննարկումը։ Եթե կա, խնդրում եմ բարձրաձայնենք, մենք էլ իմանանք այդ մասին, մենք էլ մենք երկրորդում ենք խոչընդոտ երկաված հարցին։ Բայց այդպես բիրտ, քրեական դատավարության ռիսկով չնախատեսված կարգով ընդհատել համապատասխան դատավարական հարցի քննությունը եւ անդրադառնալ մեկնարկի քննությանը կրկնում եմ պատվաժան դատարան, որ իրավաչափ չէ։ Կրկնում եմ դուք որպես պաշտոնատար անհանգստության 6-րդ ծրագրի ուժով հիազորված եք կատարում միայն այնպիսի գործողություններ, որի համար որոնք նախատեսված են Հայաստանի Հանրապետության օրենսգրքով, օրենսդրությամբ սույն պարագայում քրեական դատավարության օրենսգրքով։ Խնդրում եմ, եթե իմ հետ կան ինձ հետ կայքնեք անհանգստություն, ցույց տալ դատավարական նորմը, որը ձեզ լիազորում է դատավարական կոնկրետ հարցի քննարկումը հետաձգել և անդրադառնալ խաբարմիջոցի հարցի քննությանը, կրկնում եմ այն համատեքստում, երբ որ խաբարմիջոցի ժամկետը դառնալու դերերս 11 օր կա։ Այսքան։ Ես չգիտեմ ինչով ապահովված ձեր շտապողականությունը, միգուցե ապրիլի 7-ի հետ կապված դերինավեր եք ուզում ինձ մարդուցել պատվաժան դատարանը, միգուցե ավելի մեղ խափանամիջոց եք ուզում ընտրել, դրա համար եք 11 օր շուտ ցանկանում քննարկել այդ հարցը, այնուամենայնիվ ինձ ևս հետաքրքիր է, թե կոնկրետ ո՞ր նորմով եք առաջնորդում, որ այդպիսի շտապողականություն եք ցուցադրում և վերջո ո՞րն է պատճառը։ Պաշտպանության կողմը, կարևոր պաշտպանության կողմից ձեր հայտարարությունները նշված հարցի հետ կապված այն բանը ասեմ։ Թույլ տվեք ընդդիմ անկեղծ ասած պատվաժան դատարան յուրաքանչյուր օրինակ կողմը, որպեսզի խաղման միջոցի հարցը քննարկելու դիտի Ալեքսանդրյանի, որտեղ կարևոր հարց կան այդ հարցը կարևոր հայտարարության շրջանակում մեզ պայն արդյոք չէ։ Բայց եթե չեմ սխալվում, մեր հաջորդ ֆիքսը նշանակել են ամսի 14-ին, ինչը որ ժամկետի մեջ քրեադատավորական կառուցակարգի տեսակետից չենք տեղավորվում, արդյոք հնարավոր է մեկ այլ նոր օր նշանակել ևս դատական նիստի տեսակետից, որպեսզի կարողանանք այդ հարցը քննարկել, որտեղ անկեղծ ասած մի փոքր անսպասելի է, որ ցույց դատական նիստով պետք է քննարկեն խաղաղամիջոցի հարցը, բայց այնուամենայնիվ բան մանուկներին դիկորոշումը միանում։ Այլ հայտարարություններ կա պաշտպանության կողմից։ Միանում։ Վերապրողը բոլոր հայտարարությունից հետ կապված։ Ոչ պաշտպանությունը։ Ուրեմն դատական հարցերի ընթացքում կալանքի պաշտպանության ժամկետը յուրաքանչյուր անգամ կարևոր է 3 ամիս ժամանակով եւ այդ ժամկետը դրանից առաջ բնական հաստատ մարմինը դրան դեպքում դատարանը ստեղծում պարտադիր քննարկել կալանքի տակ պահելու կամ չպահելու հարցը, ասենք նպատակահարմարության հարցը։ Դիտական ողորմություն կալանքի տակ պահելու ժամկետի երկարաձգելու ուշադրություն կարող է բարձր հաստատարանին պարտավորը ներկայացնել առնվազն 5 օր առաջ, այսինքն այդ 5 օրը ոչ թե առավելագույնն է, այլ նվազագույնը։ Հետևաբար կալանքի տակ պահելու ժամկետի երկարաձգելու ուշադրություն բարձր հաստատող քննիչը կարող է ներկայացնել 10 օր առաջ, 11 օր առաջ, 7 օր առաջ, եթե նա ժամկետը սահմանափակ չկա, սահմանափակումը նվազագույնին է վերաբերում, որից այն կողմ միջնորդի ներկայացման դեպքում կարող է օրենսդրությունը վերաբերվի։ Հետևաբար
ինքն է որոշում, թե երբ այդ հարցը ամենօր նախագահության ընթացքում իրական լարություն ընթացքում ամեն դեպքում կանալքի իրադման որոշում կայացնող դատարանն է, կարող մեկանացնող կրիչը միջնորդին ներկայացնող դատարանը, սահմանված ժամկետները։ Դատական բանակի ընթացքում այդ ժամկետները, եթե անալոգիայի արդյունքին որից պակաս չեն կարող լինել, եւ եթե նրանք դրանից առաջ այս պայմաններում կանակի դակտային ժամկետը լրացնել ապրիլի 18-ին, դրանից առաջ կանից նշանակված ապրիլի 14-ին, հին որից քիչ ժամանակ առաջացում։ Դրանից առաջ այսօրվա դատական նիստն է, ապրիլի 12-ի համար նախապես հայտարարությունները պատկեր Հայերեն և Ադրովիում, ինչպես նաև պաշտպաններից Կալիթյան են աշխատանքային ծառայողակության։ Ինչ չեն նշում Բաղումարկը։ Հայերեն և Ադրովիում դեպքում ապրիլի 12-ին հարմար չէր և չէր կարող դատական լիստի մասնակցել, ուստի ապրիլի 12-ին դատական լիստի չի կարող Հայերեն։ Այս պայմաններում Պարտական ասպարմանը դատարանը իր նախագահության որոշել է հարցը քննարկել այսօր։ Իսկ առաջին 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 այս մարդապետից իրական առաջերը և որոյունը հստակ հայտնել, թե դատավարական ռեզիրկը ինչ նորմեր է նախատեսվում և ինչ գործողություններ կարող են դատարկել։ Ինչ վերաբերում է նրան, որ պլանավորված կամ որոշակի աջակցության գործողություններ պետք է քննարկվեն, ապա այս տեսակետից կախված դրանից, թե դատավարության մասնակիցները քանիսն են, գործի պարտությունը ինչպիսին է, նախնական դատավարությունները պայմանականորեն կարող են տրվել 5 ամիս, այսինքն կամ 4 ամիս, եւ այդ հաջորդականությունը պետք է հաջորդաբար տրվել խափանմիջոցի հարցը արդյոք չի քննարկվել, իհարկե քննարկվել, հետեւաբար պատճառաբանել, որ ըստ 311-րդ ուղղությամբ նախատեսված հաջորդականությամբ այսօր պետք է քննարկման առարկա լիներ ապացույցների ծավալի որոշումը, մեղադրանքի կողմը ներկայացրել է, պաշտպանության կողմը ներկայացրել է, կներկայացնեն, դրա բար չի կարող քննարկման առարկա լիներ մեղադրանքի քաղաքին տակվելու ժամկետի հարցը, չի լողում քրեական դատարության ռեզիկի գրիպներից, ուստի դատարանի այս պարզապանումը դատավարը մեր բավարարը, որպես է հացանալի փակված։ Ես ներողություն եմ խնդրում, ուրեմն ուզում եք ինձ ազգային միջազգային քրեական դատարանի ընդդատության հանձնել ես երկրից հետո, որտեղ պարտավոր եմ ընդ երկրություն ունենալ։ Ուրեմն պարտավոր դատարան, ներողություն եմ ուզում։ Դուք որ կրտում եք, որ պարտավոր եք երկրություն, դա պետք է ներակ դատական ծենապարտավորի թույլտվությունը։ Այդ թույլտվությունը ունենալուց հետո կարող եք երկրություն դառնալ։ Քանի այդ թույլտվությունը չկա, երկրություն ունենալու իրավունք չունեք։ Իդուք որ նորմով եք դասում, քրեական դատավարության օրենսդրույքի չէ, բայց ինչպես է, որ քրեական դատավարության օրենսդրույքը այս պահին դուք մեկնաբանում եք այնպես, ինչպես որ կա, բայց քիչ առաջ քաղաքի երկրաձգման հարցը քննարկելուց քրեական դատավարության օրենսդրույքը ենթարկեցիք կամայական մեկնաբանության։ Ի օգուտ Արուսակ Ալեքսանդրյանի ևս 3 ամիս քաղաքի տակ պահելու մեկնաբանեցիք քրեական դատավարության օրենսդրույքը։ Երբ չէ, որ դա իմ կարծիքը չէ, դա իմ համոզմունքն է, բարո դոմազիա։ Ձեր սուբյեկտիվ համոզմունքը, ձեր գնահատականը։ Իմ համոզմունքը բխում է քրեական դատավարության օրենսգրքից։ Եթե տեսնի դինի, ուրեմն ասեք չգան, բարո դոմազիա, մենք։ Դուք դատախազի հետ նստեք Արուսակ Ալեքսանդրյանի դատապարտեք մահապատժի, մենք հետ գանք ստորագրենք այդ վերդիկտը որպես ձեր առերևույթ գործողությունների առերևույթ իրավաչապության հավաստին։ Ինչ է նշանակում քրեական դատավարության օրենսգրքի այս կարգի անտեսը։ Համուն ինչի՞, այդ հանրային շահի, սա բխում, որ Արուսակ Ալեքսյանը դիպ այդ կալանքի տակ։ Քերիչ առաջին անգամ քրեական դատավարության օրենսգրքի կոպիտ կերպով խախտում Արուսակ Ալեքսյանի կալանքի ժամկետը լրացած լինելու պայմաններում։ Կալանքից ազատված է ձեզ ընդհատել, այն որ ինչի՞ որտեղ դուր չի գալիս իմ ասածը դատարանին, ջրամարը դատարանին Իմն կլասիկ ես հայտարարություն անել թե չէ։ Չէ, արել։ Ինչի՞։ Որտե՞ղ հայտարարություն արեցի կավարտեցի դատարանը։ Ես չեմ ավարտել։ Ես չեմ դատարանի պարզաբանումը ակնհայտ անօրինական պարզաբանում։ Ձեր այս հայտարարությունն էլ արձանագրել։
Հիմա ես դիտեմ ու կարող չասեմ, ես դիտեմ որ ֆեմիդա համատար կա արձանագրում։ Ես շատ ավելի լավ բանալիքի չեմ գրած։ Բանալիքի չեմ դու ես կրկնում եմ քրեական դատարանության օրենսդրի որ նորմով է հիմա ղեկավարում։ Ցույց տվեք, եթե դուք ասում եք քրեական դատարանության օրենսգիրքը չի սահմանում կոնկրետ թե 3 ամսյա ժամկետը լրանալու մոտ երբ պետք է մենք քննարկենք այս հարցը, այդ հարցադրումը օրենսդրին ուղղեք։ Դավիթ Մելքոնյանի եւ Դրայ Ղուկասյանի ոչ թե մեծ արձաբանեց, որ այն որ դուք նշում եք, որ 5 օր առաջ պետք է ներկայացվեք, 5 օր առաջ։ Ես ոչ չեմ նշում առաջ։ Ես ոչ ոք չեմ նշել հետ կրեք ձայնագրությունը։ Լսեք ձայնը։ Ես ասում եմ միջդատական քրեական վարույթի տարբերություն, որտեղ սահմանված է 5 օր առաջ։ Դատական վարույթը չկա նման սահմանափակում։ Այսինքն բացի 17-ին դատարանը պարզաբանում տվեց։ Դուք 17-ին իրավասու եք առանձնանալ այս հարցի բան դոմազան։ Մի բան էլ ասում եմ ու ավարտում եմ, որ բանավեճի չվերացեն։ Այս սույն քրեական վարույթով 300 մեգադրով են ներգրավված։ Մեկնել եք մարդու ամտերի պաշտպան չի դարձել։ Ինչն է խնդիրը, որ պարոն Եվրոպայի զբաղվածությունը դուք չեք կոմպենսացնում մյուս 300 մեգադրովների դատարան կանչելով։ Եվ դրա հաշվին ուզում եք այսօր քննարկել եւ 3 ամիս ժամկետով երկարացնել Արուսակ Ալեքսյանի քաղաքի հարցը։ Ուրեմն ես հիմա ամեն ինչ, ինչ որ ունեմ, դնում եմ սեղանին, հավաստելու համար, որ դուք 3 ամիս երկարացնելու եք Արուսակ Ալեքսյանի քաղաքի հարցը։ Արմանյան, խաղատանը չեք դնում։ Երբ որ գնա խաղատուն, խաղատուն դուք գնացեք, ես խաղատուն չեմ գնում երբեք։ Ես ավելի վեր գաղափարական արժեքներ կրող տեղ եմ գնում։ Շնորհավորում եմ ձեզ այդ կապակցությանը։ Չի ընդունում ձեզ շնորհավորանքը։ Վեր։ Եթե ասում եք, դա սովորական չի կարող։